մրցավարը։ Մարզակոշիկի քուղերը պիտի թաքցնել, որպեսզի վնասվածքի պատճառ չդառնա, դա պարտադիր պայման է։ Շատերը փաթաթում են, ոմանք էլ թաքցնում են ուղակի։ Այսպիսի մարդուկներ կան, սիրելի բարեկամներ, որոնք հաճախ դուրս են մնում հեռուստադիտողի ուշադրությունից, բայց երբեմն նաև մենք հնարավորություն ունենում ենք այն ցուցադրել և դրա մասին խոսել։ Եվ այսպես եզրափակիչը սկսված է 61 կիլոգրամ քաշային կարգ, կարմիր մարզազգեստով Լաշա Լոնտաձե Վրաստան և կապույտով Ահմեդ Չակայև Ռուսաստան։ Ասեմ, որ այս քաշը օլիմպիական քաշ չէ, օլիմպիական քաշերն են 57-ը, 65 քաշային կարգը, 74, 87, 97, 86, 97 և 125 երազանց հնարք է կատարում միանգամից այսպես արագ պորտկումով։ Տեսնում եք ինչ հզոր ըմբիշ է Չակայևը, 4 միավորանոց հնարք կատարեց, հետո արագության տակ կատարեց ևս 2 գլորում, 8-0, ինչ է բողոքարկել Մարտավկան, իսկ Մարտավկան մեր հայրենակիցն է, Եվրոպայի կրկնակի չեմպիոն, աշխարհի առաջնության կրկնակի մրցանակակիր Դավիթ Պողոսյանը, ով մարզշական շտաբում է Վրաստանի հավաքականի 3 մարզիչներից մեկն է։ Տեսնենք ինչն է բողոքարկման պատճառը, ահա այստեղ Վրաստանի ներկայացուցիչ կարծում է, որ աշխատանքային գոտուց դուրս էր կատարվել հնարքը, ոչ, հիմա մենք տեսնում ենք, որ աշխատանքային գոտում է, իսկ դա նշանակում է, որ բողոքարկումը սխալ է և հաշիվը դառնում է 9-0, մեկ միավոր տալիս են Ռուսաստանի ներկայացուցիչին Վրաստանի մարզչի սխալ բողոքարկման պատճառով, 9-0 է հաշիվը։ Իհարկե այստեղ միտում չկար, այդպես ստացվում է, ժամշամարտ է և երբեմն սովորական շտմունգը կարող է շատ ծանր ապտակ դառնալ։ Մեկ միավոր է ընդամենը պակասում, որպեսզի Չակայևը ժամանակից շուտ միավորների բացահայտ առավելությամբ հաղթանակ տանի։ Ահա և այդ միավորը, այո, կար այդ միավորը, նույնիսկ 2 միավոր, անգամ եթե մեկ էր միևնույնն է 10-0, իսկ դա մաքուր հաղթանակ է, գերազանց գոտեմարտ վարեց Ահմեդ Չակայևը, ապացուցեց, որ ինքն այսօր այս քաշային կարգում Վանաձորում հավաքվածներից ուժեղագույնն է և տուն կվերադառնա ոսկե մեդալով և դրամական պարգևով։ Իդեպ դրամական պարգև ասացի, ասեմ նաև չափը, առաջի տեղի համար